Կղերի մասին մի քանի վիդեո կհանեմ, որտեւ շատ հետաքրքիր փաստեր կան։ Առաջինը այն է, որ բերեք կարդամ, հա, ջրհեղեղի իրական լինելու մասին բազմաթիվ հիմնավորումներ են պարունակում նաև հնագիտական, պատմական եւ աշխարհագրական տվյալները։ Երկիրն ամբողջովին ջրով ծածկված լինելու անժխտելի ապացույցներից են հատկապես աշխարհի տարբեր լեռնագագաթներում եղող գտածոները, խխունջները, ջրային այլ կենդանիների եւ նույնիսկ կետ ձկան կմախքները։ Ну, այսքանը գրքից, ես մի քիչ ինտերնետում search տվեցի, թե էսի ինչից կարա լինի, որ ձկները, տենց կմախքները վերևն են, ուրեմն բացատրությունը օֆիցիալ գիտության բացատրությունը այն է, որ միլիոնավոր տարիների ընթացքում այդ լեռները եղել են ջրի տակ, տեկտոնական շարժումների պատճառով այդ ծովի ընդերքը բարձրացել է, դարձել է լեռ եւ դրա համար էլ հայտնվել է այնտեղ։ Ինձ անենց անհավատալի է թվում էդի էլ դուսուս։ Ավելի հեշտ հավատալ, որ ջրհեղեղ եղել է, համաշխարհային ջրհեղեղ եղել է, բարձրացել, նստել է բանի վրա։ Այսքանը այսօր։